Սահմանադրական դատանի դատավորների վաղ կենսաթոշակային կարգը տարբեր երկրներում ընդունված է եւ արդեն իսկ իրարվել է։ Լրագրողների հետեպազրույցում այսօր վերահաստատեց արտադատության նախարար Ռուստամ Բադասյանն, անդրադառնալով իր ղեկավարած գերատեսչության հեղինակած աղմկահարույց նախագծին։ Ընդունված միջոց է անցում այն շրջանների համար եւ մենք նախատեսել ենք այդ միջոցը նախագծով սպասում ենք կառուցողական առաջարկների։ Նպատակը սահմանադրության 2015 թվականի փոփոխություններով սահմանված մոդելի սահմանադրական դատան ունենալու։ Արտադատության նախարարությունը օրերը շրջանառության մեջ է դրել սահմանադրական դատանի մասին օրենքում փոփոխությունների նախագիծը, որի եզրափակիչ եւ անցումային դրույթն է թեժ բանավեճի առարկա դարձել մասնագետների շրջանում։ Ըստ այդ դրույթի, եթե մինչեւ այս տարվա հոկտեմբերի 31-ը ՍԴ դատավորները հրաժարական տան մինչեւ պաշտոնավարման ժամկետի լրանալը, կշարունակեն ստանալ աշխատավարձը, հավելավճարները կպահպանվեն սոցիալական երաշխիքները։ Իշխանության ընդդիմախոսները այս նախագիծը որակում են գործարք առևտուր կաշառք նախկին իշխանության օրոք ձևավորված ՍԴ կազմին հրաժարականի դիմաց։ Նախարարն ասաց, չի լսել նման որակումների եւ սպասում են կառուցողական առաջարկների։ Ես նման դիտարկումներ չեմ լսել ուղղակիորեն, որ դա որակվում է որևէ մեկի կողմից որպես կաշառք, վաղ կենսաթոշակի սխեմա է առաջարկվում, որը կիրառվել է շատ տարբեր երկրներում։ Ցանկացած լուծում իր մեջ որոշակի քաղաքական տար է պարունակում, դա չի նշանակում կուսակցական, այլ շատ քաղաքական որոշում, որը բնականաբար չի կարող դուրս գալ իրավական պետության սկզբունքների շրջանակներից եւ դուրս չի գալիս։ Նախագիծը քննադատել են փաստաբաներ, խորհրդանական ընդդիմության առանձին պատգամավորներ։ Նախորդային ազատության հետ հարցազրույցում ոչ բարոյական է որակել նախագծի ուղիղ հասյատեր ՍԴ անդամ Ալվինա Գյուլումյանը, ասաց, չի պատրաստվում հրաժարական տալ եւ մինչեւ իր պաշտոնավարման ժամկետի լրանալը չաշխատելով ստանալ անաշխատ գումար։ Ցանկացած պարագայում կենսաթոշակ ստանում է սահմանադրական դատանի դատավորը, մեր առաջարկն է հրաժարականի դեպքում միջև 65 տարեկանը, 65 տարեկանի հարցը կարգավորել, այսինքն ցանկացած դեպքում, եթե դրամաբանությամբ նայենք ուղիղ ձևակերպումը չեմ տեսել Տիկին Գյուլումյանի, սակայն բնականաբար դատավորը թոշակի գնալուց ստանում է որոշակի վարձատրություն պետության կողմից։ Պատահական չի, որ կամավորության հիմքով հաշվի են առել նաև ՄԵԴ-ի իրավական դիրքորոշումը, որ վաղ կենսաթոշակի անցնելու առումով կարևորվում է կամավորը, թե պարտադիր։ Սահմանադրական դատանի կազմում առկա ճգնաժամի մասին դեռևս 2 ամիս առաջ հայտարարել էր ՍԴ դատավոր Վահե Գրիգորյանը եւ լուծումներ առաջարկել, որից մեկն էլ հենց սոցիալական երաշխիքներով ՍԴ անդամների հրաժարականն էր։ Խոսքը ՍԴ նախագահ Հրայր Թովմասյանի եւ եւս 6 անդամի հրաժարականի մասին է։ Վահե Գրիգորյանը հիմնավորել էր, թե նրանք դատավորի կարգավիճակ չունեն, լիազորված չեն որոշում ընդունել, եւ այս առումով լեգիտիմության խնդիր կա բարձր դատանի կազմում։ Փաստաբան միջազգային իրավունքի մասնագետ Արաղազարյանը չի ընդունում, որ ՍԴ-ում ճգնաժամ կա, իսկ դատավորների հրաժարականի դիմաց փոխհատուցման դրույթում խնդիր չի տեսնում։ Այո, գործարք է, բայց դա իրավաբանության մեջ ընդունված է, ազատության հետ զրույցում ասաց փաստաբանը։ Չեմ համարում դա կաշառք է, դա գործարք է ստեղծան։ Գործարքի ինստիտուտը իրավաբանության մեջ կա, մենք ունենք գործարքի ինստիտուտը, մեղքի ընդունման ինստիտուտն է, քրեական դատավարությունը 2007 թվականին ամրագրվեց, մեր համար տարօրինակ է ընդհանրապես այդ մեղքի ընդունման ինստիտուտը, բայց նա ամրագրվեց և բավական լավ գործում է, ասենք դատախազը առաջարկում է մեղադրալին ընդունել իր մեղքը և դրա փոխարեն առաջարկում է արագ դատակնություն։ Հիմա այստեղ տեսնում են գործարք են առաջարկում սահմանական դատային դատավարին։ Հարցը, ասենք, եթե իրավական դաշտում դիտենք, ոչ թե բարոյական, իրավական դաշտում դա խրախուսական միջոց է, բայց ամբողջ հարցը այն է, որ ինչ նպատակով։ Եթե նպատակը այն է, որ սահմանական դատային դատավորները հեռանան, որտեղ ճգնաժամը սահմանական դատանում, ես այսպես ճգնաժամ չեմ տեսնում։ Արաղազարյանի մեկնաբանմամբ այս դրույթի շուրջ աղմուկը սահմանադրական դատանի դատավորների նկատմամբ իշխանության կանխակալ վերաբերմունքով է պայմանավորված։ Հա, քաղաքական գործները ճգնաժամ են համարում, այնպես քաղաքական մեծամասնությունը միայն ինչ թվում է, զուտ քաղաքական նպատակահարմարություն ձեռնելով։ Եթե դա է նպատակը այդ գործարքի առաջարկում, ես գտնում եմ, որ դա օբյեկտիվ անհրաժեշտություն չի բխում։ Քաղաքական նպատակահարմարություն դա դեռ օբյեկտիվ անհրաժեշտություն չէ։ Ուստի գտնում եմ, որ այս գործարքը կարող է աշխատել 1-2 հոգի դուրս գան, բայց ընդհանրապես օբյեկտիվ նպատակ չի դա։ Եթե չկա արկադրանք, նշանակում է չկա որևէ խնդիր, բայց գործադիրը բոլոր դեպքերում պետք է շարունակի զսպացում ցուցաբերել, ինչպես վերջին, ասենք, մի 20 օրը։ Նախագծի հանրային քննարկման վերջնաժամկետը օգոստոսի 26-ն է, որից հետո քննարկումները կշարունակվեն խորհրդարանում։